Ծնվել եմ Բաղանիսում, մինչև էլ ապրում եմ Բաղանիսում, 52 տարեկան եմ, գյուղից չեմ բացակայել։ Ու սրտով միշտ էլ ասել եմ, ես էլ եմ ծառայել, այն կռիվների վախտը 16 տարեկան եմ ելել, մեծերի հետ մասնակցել եմ, պոստեր եմ բանում, ամեն տեղ էլ։ 92-3 թվականներում էլի։ Պոստի էինք գնում գալի, վաշտում էինք գնում, պոստում էինք գնում։ Հետո ուղարկեցին գոսպիտալ, գոսպիտալից հետո մի քանի օր բուժում բանարին ետ եկա, ծառայեցի, մեկ էլ 2009 թվին էլի գլուխ բարձրացրեց։ Հիմա էլ էս վիճակին եմ։ Դիալիզը դե անվճար է, բան չի, նորմալ է, բայց ընդհանուր բաներ կա էլի ես։ Դե նախկին դեղագործը հիվանդանոցի դեղերը նորմալ չէր տալի։ Երբ գնում էի, ասում էր դեղը չկա։ Մի տարի դեղ չստացա ես։ Բա ինչ էիք անում, առնում էիք։ Առնում էի։ Վերահսկողություն չկա։ Նոյեմբերյանում ապտեկա չկա, որ տան Նոյեմբերյանից ստանանք։ Մենք Իջևանից դեղը ստանում գալի։ Առողջապահության նախարարությունից կպահանջեի, որ հիվանդներին ուշադրություն դարձնեն։ Օրինակ, երիկամով, երիկամի անբավարարությունից հիվանդներ շատ կա Նոյեմբերյանում, ամեն տեղ էլ կա էլի։ Մահացածների, հիվանդների, որ գիտեն մահանալու է, այդ օրենք հանեն, որ այդ մարդկանց երիկամներից հա փոխպատվաստում հանեն, մարդիկ ապրեն։ Ոչ թե այդ օրենքն էլ է սովետի ժամանակ, բայց 90-ական թվերին վերացել այդ օրենքը, հիմա էլ չեն հանել այդ օրենքը, որ էլի օգտագործեն էլի։ Հիվանդանոց գնում ես կոնսուլտացիայի համար 20,000 դրամ, այդ մարդը հնարավորություն չունի 20,000 դրամ 5 րոպեում տա ու դուրս գա, որ ինչ։ Ձեզնից էլ են ուզում։ Խի չեն ուզում։ Բան չեն։ Ես նպաստ եմ ստանում 30,000 դրամ, 20,000 եթե տվի, 10,000 ամեն ստակին։ Այդ մի ամիս ոնց ելա գնամ։ Ընդամենը կոնսուլտացիայի համար 20,000։ Նման բաներին ուշադրություն դարձնեն, վերահսկողություն ալի, թե որ ինչ ա կատարվում։ Ես ոնց ապրել եմ, նենց էլ ապրում նույն ձևի, ոնց նախկինների ժամանակ նենց էլ եմ։ Լավ, հա, ծրագրով տներ են տվել, սարքեն մարդիկ, բայց էդ էլ ա խալտուրով սախ։ Ինչ են արել։ Իրական ում որ հասնում է, հասցեատերը չի, այսքան սարքում, ինչքան հարուստները, ինչքան հասցեատեր չի, բայց սարքում ա։ Ասում են երկիրը զարգացնում ենք, դրանով երկիր չի զարգանում։ Երկիրը զարգանում է իրեք երեխաներով, երկու երեխաներով, որ տուն սարքեն, տան տեղում սահմանին ապրեն մնա, այդ դրանով է երկիրը զարգանում։ Ոչ թե տուն ունեցող մարդուն մի հատ տուն են տալիս, նույնիսկ դաբավիչնի սարքում ա, միջին փող ա ուտում։ Դա երկիր չի զարգանում դրանով։ Ես կարող չեմ այդ անուններ տամ հատ-հատ, բայց իրանք էլ գիտեն էլի, որ ովքեր են սարքում։ Մարդ կա 3 հատ ա սարքում, 4 հատ ա սարքում, տարբեր անունների տակ։ Բայց իսկական հասցեատերը մի հատ ա սարքում կամ էլ սկի չի էլ սարքում։ Ուզում ասեմ մեկին, խոսքը շատ են տալի ֆինանսավորում, մեկին էլ ոչ մի բան չեն տալի։ Այ դա։ Գնում ես խանութներ, ամենքն իրանց գինը ունեն դրած։ Այդ ապարանքը, այս մեկը մի գնով ա ծախում, այն մեկը մի գնով ա ծախում։ Կամ խի այդ գինը դրել։ Թանկ ամեն ինչ։ Թանկ ա, բա ինչ ա։ Նոյեմբերյանի ռայոնը ամենաթանկ ռայոնն է Հայաստանում։ Այսքան էլ խաղաղ չի, որ բզբզան մի բան կզարթնի էլի։ Առայժմ խաղաղ է, բայց չգիտենք վերջը ոնց կլինի։ Երեք տղա ունեմ, մեկը ծառայում ա, այն մեկը հեսա հունվարին բանակ ա գնալու, փոքրն էլ քոլեջ ա գնում։ Առանց բանակի բան կլի։ Այն վաղ որ մի երեխա բանակ չգներ, ասեին негодный ա, աղջիկ էլ չտեին դաժե։ Իսկ հիմի Հայաստանի 90% աշխատում ա, իր երեխին ազատ է, կամ ուրիշ երկրներում գրանցում ա, որ Հայաստանի քաղաքացի չի, չծառայ է։ Գնալ ա Երևանի դպրոցները հարցրու ա տղա երեխեքին, ասա, ով Հայաստանի գրանցում ունի։ Մեծամասամբ չունեն, սաղ դրսերում են գրանցված։ Իսկ ձեր տղաների ապագան Բաղանիսի հետ եք կապում կամ իրենք ինչպես են։ Չէ, Բաղանիսի հետ դժվար կապեմ, բայց դե իրանք կարան դուրս կգան, չեն կարա կմնան դե։ Մնան ինչ անեն, ոչ աշխատանք կա, ոչ մի բան չկա։ Բաղանիսում ոչ մի բան չկա անելու։ Այս հողն ա, հողը ոչ մի բան չի տալի։ Երկու պամիդոր ենք առանց դեղի ուտամ, էդ ա սեզոնը մի քանի ամիս։ Երկու կարտոշկա, դրանով ինչ ապրես։ Շատ խնդիրնի կա, որ մեկն ասեմ։ Ես ասի մի հետ գա Փաշինյանը, ես գեղում չեմ ելել, որ եկել այն ժամանակ, մեծ երեխես որ ծառայում էր Պրիսիագի, էիր գնացել էի Պրիսիագի։ Չկար ես հատենում մոտիկից, որ այդ հարցերը ասեմ իրան, ինչա կատարվում։ Անգրագետները շատ են վխտում են դպրոցներում։ Այ այդ վերահսկողություն չկա, լատոն ով է դասատու աշխատում։ Ամեքին էլ դասատու են, 400,000 դրամ ասում, ատեստացիան անցնում է, հմել այլի փողով են անում ատեստացիան։ Փողը տալիս են ատեստացիան անցկենեմ, հաշվարկում են, որ մի քանի ամսում այդ փողը կհանեն։ Չեմ կարող անուն տամ։ Իրանք թող ստուգեն էլի, ես խու բռնեցի չեմ, որ ասեմ, էս մարդն է, այն մարդն է։ Թող իրանք ստուգեն տնեն ով է տալի, ով անցկենում, գլուխը դարդակա թե իրական դասատու է։ Ինչքան դարդակա դպրոցներում են, հիվանդանոցներում են, մանկապարտեզում են, անուբն չգիտեն։ Իմ կնիկը երկու կարմիր դիպլոմ ունի, տանը նստած է 20 տարի է, եկել է Բաղանից, Կիրովականից, Կիրովականից է։ Քանի ասի չտեղավորեցին, պարտեզն բանում մի տեղ աշխատե։ Ավարտել է տեխնիկում, դպրոց կարմիրով, բայց որ գնաս հետաքրքրվես, ամեն տեղ կա առանց դիպլոմի աշխատում են, բայց իրան չասին, ասին դիպլոմա պետք։ Այդ ոնց է լավ իրան դիպլոմ էր պետք, նրանց մանկավարժի, նրանց չէ։ Ագան մի հատ ստուգեն տեն ով որ դե աշխատում, ոնց աշխատում։ Երկու իշի գարիտաս չի կարա համբարե, այդ գեղավարի ասած, չի կարա հաշվե, բայց աշխատում է։ Ավելացնել ուզում եմ, որ վերահսկողությունը մեծացնեն, անգրագետներին հանեն աշխատանքից, մարդկանց տեղավորեն աշխատանքի նորմալ գրագետ մարդկանց։ Մեր երկիրը երկիր դառնա, թե չէ, ինչքան թալանչու անգրագետ կա աշխատում է։ Հիասթափված եմ շատ, շատ անչափ։ Ինչքան նախկին ու ներկա կա խառնվել են իրար, մի այլ կարգի տաշում են երկիրը։